Բաքվին դուր չի եկել իրանցի պաշտոնյաների հայտարարությունը, թե տարածաշրջանի սահմանները չպետք է փոխվեն։ Ադրբեջանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել է, թե հայ-ադրբեջանական սահմանի հարցը պետք է լուծվի առանց արտաքին միջամտության։ Լեյլա Աբդոլայևան ասել է, թե 30 տարի Իրանը որևէ տեսակետ չի հայտնել սահմանների փոփոխության մասին, երբ հայերն են իր խոսքով օկուպացրել ադրբեջանական տարածքները։ Ինչպես հայտնել են Իրանի Մեջլիսի ազգային անվտանգության հանձնաժողովի ղեկավարը, ավելի վաղ հայտարարել տարածաշրջանի սահմանները փոխել երազողների կյանքը մղձավանջի վերածելու Թեհրանի պատրաստակամության մասին։